գեղեցիկ բան չի, եթե մենք ասենք համայնքի ղեկավարը ոչ թե իշխանիկն է, այլ ծառայական ժողովրդի։ Եթե այս բանը մարդիկ հասկանան, իսկ ծառայության համար, ծառայելու համար, մի չգնա խնդրել։ Ժողովրդը որոշի, ով իրան, ով ավելի բան հարմար, որ ասենք կմատուցի համապատասխան ծառայություններ, համապատասխան վճարներին դիմաց, ասենք վճարներ ինչը աշխատավարձ ընդհանրապես ուրիշ ոչ մի բան։ Գյուղապետ հասկացություն դա է, ոչ էլ նշանակում է, որ համայնքի ղեկավարը մի աշխան ինչ-որ բարձրացավ ժողովրդից, չէ, համայնքի ղեկավարը պետք է մնա մի ժողովրդի հետ, ժողովրդից երբեք ոչ մի անգամ իրան չբարձրացնելով, չգերադասելով մի ինչ-որ բանի, նույն ժողովրդն է, նույն գյուղացին է, ոչ թե ուրիշն ընդհանրապես գյուղացի, ոչ ընդհանրապես գյուղացի, այդ գյուղացի, ես եմ գյուղացի, ամբողջ գյուղն գյուղացիներ են։ Ամբողջ գյուղն հարգանքի է բանում, վերևից նայել գոյություն չունի։ Վերջի հաշվում էլի մեր ասենք, որ հիմա եթե մարդիկ, որ ուզում են էլի հետ գան, ես էլ հետ գալը ամեն դեպքում կանոն չեմ թողնի, իմ ծրագիր կետա բանում, որ տեղ տա երիտասարդությանը։ Անպայման մեկը ոնց են հիմա կանտարի չի ընտրի ժողովրդը, դա իր կամքն է, ժողովրդի կամքն է, բայց որ երիտասարդ պիտի աշխատի, դա միանշանակ է։ Պիտի երիտասարդները տեղ տանք, որ իրանք աշխատեն, հերիք իրա, չի կարի կարչել ես ընդհանրապես ես փոքրիկ աթոռից, այլ իրանից ոչ մի բան չի ներկայացնում այդ աթոռը։ Նպատակը հիմնական հետ գալու նույն բանի, թեկնակցություն առաջադրելու հիմնական բանը սա է, որ ինչ որ մարդիկ չցանկացան, որ երիտասարդները աշխատեն, իսկ ես շատ եմ ցանկանում, իսկ դա արդեն կլինի այն դեպքում, ես իմ վեր ընտրվելու բանը, մի քիչ անհետիտար բանը, որ ասենք երկու ամիս առաջ մարդը հրաժարական է տալի, չի ուզում աշխատի, նորից էլ չանցած երկու ամիս, նորից գալիս է առաջադրվում է թեկնածու է բանում, ես մի քիչ շատ դժվարությամբ եմ վիճարել, ոնց որ ես չէի կարողանում անել, ներքին պայքարով, մի հատ բանը, որ ասենք թե ճիշտ որ ասեմ, ավելի շատ ես դա համարում եմ, ասենք կդառնա ցինիկության աստիճանի հասնում ես բանը, բայց բացատրություն ոնց որ չի ստացվում, չի լինի բացատրել, ավելի ճիշտ է ինքն որ ասենք ճիշտ ասեմ, ինչն է նպատակը ու ուրա տանը։ Իսկ աշխատանքների մասին, ծրագրերի մասին, որ ասենք թե բանը էլի իրա ծրագրերի, էլի նույնը կմնա ինչ-որ բան արել, գյուղի զարգացում, թե կուզ շատ քիչ եմ հավատում արդեն, այդ կեղցնչով բանում զարգացում, այսօր գյուղը հետ ընթաց ունի, գյուղը գյուղացին, այսօր բանկերի այս բանը, այս վիճակները, բանը Հայաստանում, մեր հայ գյուղացին, այսօր կործանման եզրին է, կործանում է, որ ասեն գյուղապետը ինքան հնարություն կունենա, որ ինչ որ դես մեծ բաների հասնող ասենք թե գյուղապետի պարտականությունից դուրս ինչ որ բաներ կարողանա, չի կարող, սա պետական, հատուկ պետական ծրագիրն է, որ ասենք թե պետական ծրագրով, որ կարողանա բանը աշխատի, դա ոչ գյուղապետի, ոչ ասենք թե գյուղացու խնդիր է, չեն կարող կառավարությունը դա չունի, ոնց որ հատուկ մշակված ծրագիր չունի, թե ինչ անեն, որ մի քիչ բարվոք վիճակը լինի, մի քիչ գյուղացու հոգսը թեթևանա։ Իսկ այսօր ձեր գյուղացու վիճակը շատ վատ է։ Շատ գյուղացու վիճակը ես էլ որպես գյուղացի ես նույնիսկ կախման մեջ եմ եւ բանկերից, չեն շնչում այդ աշխատածը, ու գիտեք ինչ է, որ հետաքրքիրը ինչն է, որ նույն մարդը, նույն տունտունը մի քանի բանկում արդեն բան վարկերում ստացած, այս բանկի ստանում է, մի կերպեր մյուս բանկի պարտնապատում է, մյուս բանկի ստանում է, այդ գյուղացին ինչ եկամուտ երկրում ունի է, ու ինչ ակնկալիքն է, որ այս բարձր տոկոսները կարողանա փակել, չեն կարողանա, որը որ այս գյուղում այսքան տարի աշխատում, այսքան բանում կա, մեկին չգիտեն, որ վարկավեցրը այդ վարկից ազատվել է, չկա այդ մարդը, չկա։ Ընդհակառակ, որը որ մի անգամ փոքր անգամ փորձ արի, մի քիչ գումար վերցնի բանկից, որ ինչ որ հոգսուքը, այդ արդեն դարելա այդ իր առաջի քայլը, որ գոտ կդրա ճայճի մեջ, ճայճի մեջ դրեց ու քաշելա, խեղդում են էսօր, և դրանից էլ վատ չի կարա, արդեն հասելա կոկով գյուղացում, այս բարձր բաները, նա բանկը արեգակ է կոչում այդ վարկայի կազմակերպությունը, ես սա գյուղատնտեսական ոչ թե վարկավորում է, ծրագրի բանը, սա խայտառակություն է, գյուղատնտեսություն վարկավորես առաջի ամսից սկսես բան մար գումար մարել, սա ես ինչ է, այսի խայտառակություն չի, գյուղացին ինչ է բանը, որ եթե հունվար ամսին ստացա վարկը,
չէ՞, եկամ այդ վարկը պետք է ներդրի ինչ որ դեր, մի հատ եկամ ուստան այդ բանից տոկոսը կա, ամեն մայր վարկի մարը, բայց հունվարից տամա փետրվարից սկսնա վարկի մբանը, մայր գումարի մարը, իսկ մայր գումարի տոկոսը հաշված արդեն միամիս ամեն է մնում գյուղացումը, հաշվարկած ամբողջ 12 ամսվա համար, եթե որ հաշվում ենք գալիս ամչը 36-40 տոկոսը հասնում, բայց գյուղացու վիճակը ոնց լարկել, համարյա հիմնական երիտասարդությունը, որ նման բանի ժամանակ, ասենք մի հետ գնանք, ինչեր կոմունիստական այդ ժամանակները խոպան հասկացողությունը գոյություն չունեցի Արարատյան դաշտավայրում, որ մտածում են Սարի բանը լեռնային շրջանների գյուղացիներ, որ ասենք բան չունի այնու, դա խոտ էին հանձի, ես ինչեր բանը խոպան հասկացողը, խոպանչի ասածը Արարատյան հարթարում չկար, իսկ այսօր, մեր Արարատյան հարթարը արդեն դեռ խոպանչներ. Համուն կարելի ասել, երևի երկու տնից մեկից արդեն բացակա կա, որ բացակայում են գյուղից. Տուն կա, որ մենց միանգամից երեք տղամարդկա երեքին դրսում են. Ասենք ի՞նչն ա սրան բերել, որ տեղում չկա արդեն, չեն կարող ապրել. Չկա այդ եկամուտները, եկամուտ հասկացությունը չկա, այդ բանկից բանը, բանկի խեղդելը ժողովրդին. Գրանցին արտագնա աշխատանքին գոնե բերեն, որ կարող կարողանան փրկեն տունը, փրկեն ընտանիքը, սպարտկերից կարողանան գոնե մի թեթև ասեն իրանց ընտանիքը, իրանց տան վրա. Այս հարցերն է, որ ասենք բանա, եթե ինչքան բանի, հետո մեր բանը, պետական քաղաքականությունը, ինչ է, գյուղացին էլ ինչ է, Վարունգը սերմարումա բանով, ատին 50 դրամ բանա տալի. Լավ սերմեք, ասենք բան, մենակ բանը չէ, պամիդորը, թանկ սերմեր են, այսօր ամեն ինչը, բուժանյութը թանկ սերմը, թանկ, ամեն ինչը թանկ, իսկ այսօր հանամա գյուղացին խեղճը չի կարող վաճարի, 20 դրամ, անհետև բան, կիլոգրամը 20 դրամ, 20 դրամ ուրիշ ինչ կարանք առնենք, հա? Ինչն է 20 դրամ? Մի կիլոգրամ Վարունգը, ու չեն են տանում. Իսկ որ թողեն, եթե ճանապարհը բաց է, պետությունը չի մտածում, այսօր մեր գյուղնախարությունը, գյուղնախարությունը ընդհանրապես, ես կասի անհետությունը. Անհետություն, ինչով ա զբաղված գյուղնախարությունը, եթե չի մտածում գյուղացու մասին. Շոգնես, բա, լավ, մի բանով գոնե օգնեն, մի բանով հնարություն տայի, որ գյուղացին շուկա դուրս գա. Իսկ եվ գյուղացին իր ապրանքը չեն կարողանում վաճառել, այսօր եթե մի բան ենք, որ երևանցին ասենք, որ մտածի 20 դրամ, դա չկա, ինքը չի տեսնում, չի տեսնում 20 դրամով վարում, քանի կա տեսնի 100-150 դրամ երևի, գյուղացում տեղ չկա, չեն թողում մտնի շուկա, այսօր մարացյալ շուկան, որ ես ինչ են արել բանը, մնացեք տեսեք ինչ ա կատարվում. Ոնց որ մի քանի ճորտեր մոտենաբան խնդրեն աղաչեն, որ տեղ տվեք, ստեղ փողոցում կարանց փողոցային առետուրը բանենք, դա իրանց կարգում, դա իրանց պահանջները ունի, ժամերկայի ժամի իրավություն գյուղացին բացի ապրանք վաճարի, որ վերավաճառումները անպայման կարողանան իրանց այդ թանգները վաճարել, չեն թողնում. Իսկ դա ոնց որ փակա, քորացել էս մեր բանը, իրանց չի հետաքրքրում դա, չի հետաքրքրում գյուղացին ինչ վիճակի է. Ձեզ խնդիրներ կա, բայց որ ասենք, թե դա էլի համայնքի ղեկավարի, բայց համայնքի ղեկավարի դրանց ոչ մի բան չի ներկայացնում, ոչ էլ կարա մի բան ու օգնել. Ընդամենը կարա բարձրաձայնի, կարա արտահայտվի, բայց մեկ էդ էլ կմնա. Ունա անհետևանք, ո՞վ է շանտեղ դնում, ոչ էլ. Ասեց անցավ. Կան մարդիկ, օրինակ ինձ են ասում, բանը, միջերոց բանը մյուս տեխնացումն է Ջամբելյան կամանը ստացա, իրևի իրան էլ ասած կրնեն, սովետիկ իմաստն եմ ասում. Բացարձակ ասում, ով ինձ մի մեշով արմուր կտա, ես իրանք անտրեմ, այս քեզ արուր, նախ չեմ տա, մի մեշով արուր տա, որ դու գաս ինձ անտրես, ինչին ես պետ դու էլ քո ձայն է, քո ես առաջարկությունն է, հանու ինչն է, բայց մարդ ասում, ասմա տվեք բանը, պետի ասումտ անհետությունը, ինքը հանու ինքն ա վաճառում, հանու ուզում ա, որ դու դարանց վաճառված, կրնեմ. Եթե բանից չի, եթե էլ վիճակից է գալի, եթե բարվոք հլնեն, չէ, որ լավ վիճակին է, կարող այդ իրականում է դիմեն շոտ ալուր է, պահանջը ունի, այդ իր ընտանիքը դրա կարիքը շատ է բանում, ասում ես ես պայց օգտեն, գոնե այդ միամսը հաց կունենամ, էլ հնարավորա, որ կլնեն մարդիկ, որ անպայման կուզեն, որ իրանց ինչ-որ մի բան տան, դե մարդիկ էլ կլնեն, որ սիրում են անպայման, որ խնդրում ա համայնքի ղեկավարը, որ վաղը կարնի այսօր տեխնացու է, վաղը համայնքի ղեկավարն առնելու, որ խնդրեն,
Դե դա ես անձամբ ես կաշխատեմ, որ նման բաներ չանեմ, ոչ կխնդրեմ, ոչ կպանեմ ընտրական դրական շարքի, որ ասեմ վաղոց աշխատեմ, եթե ձեպ այլանում։ Այդ նույն մարդը չի ասել, դա են չես ուրեմ, պետք խնդրեմ իր ասեմ, արես կան բան տամ ես կեզ, որ կարգասկու էլ իչել աստեղ իր ձայնը պասիմ, նարավ չի մի աշխատել, դժվար կարգում։